Օրինակ, գիտես ինչ կհիշեմ, այ Արտաշը պատմեց, հիշեցի։ Մեր ջահել վախտերը անպայման կանյաշնի բառը, Հա։ Չգիտեմ ուր, չգիտեմ ուր, բառերը, ֆռայինք, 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 վերջում պիտի երթայինք անպայման երիտասարդական Կիրովի վրա։ Հա։ Շիշեմ շամպանսկի կպցնեինք, մեկ-մեկ բաժակ շամպայն խմեինք, նոր տուն երթայինք։ Հա։ Սարդ քարի 100 գրամը։ Սարդ քարը 100 գրամ չխմած գյումրեցի կա։ Դեմի մառոժնի կաֆեն, հիշես։ Ահա։ Սեդայի։ Ապրիս։ Դու ինչի Մելսիդայի։ Մելսիդային, այնտեղ էլ ընդ երկուսն են։ Մելսիդայի մուրաբով մառոժնի։ Ատիկ, խո ամեն մարդ չէր կռնադորից ուտեր։ Ես կյանքիս մեջ առաջի անգամ հարբել եմ մալաջոժնի բառը, ինի շամպանսկիով, պատկերացրու ես, բայց թանկ էր էլի, 10 մայետ չէ, հա, եկա փող էր։ 10 մայետը, ասենք, ինչ էր, միսը 2 մայետ էր, 3 մայետ էր այդ վաղ կիլո միսը, չէ՞։ Ես Սլաբոդկի Ոսկանը ու Թուրքի Մայլի Խելառը մե երևանցի լավ մեր ընկերոջ հետ Արմենի հետ մտել ենք մալաջոժնի բառ։ Հա։ Ջահել տղա ենք, մե 19-20 տարեկան, ոչ ավել։ Հա, բանակից հետո նոր, բանակից եկա, ջահել տղեկ։ Շամպայնը վերցրինք, լցինք մեկ-մեկ բաժակ խմինք, Արմենը ձեռը գցեց, որ երկրորդ բաժակը լցե շամպայնը։ Թուրքի քեզից հետո։ Թուրքի Մայլի Խելառն ըսավ. «Քաղքի հոտ ու համն է, լավ ես, երևանցուն թողեք ստեղ, մենք տուն երթանք»։ Այսինքն երկրորդ բաժակը խմել չէր կարելի, ամոթ էր։